անուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո, ամեն։ Ով դեր իմաստվածս սրդիս մեջ փողփոչե եւ աջեց սուր բոլոր արակինությանց սերմերը, որբեսի անոնցմով ապրիմ իմ ամբողջ կյանքս, շնորհե, որ միշտ խոնարհ լամ հեզ եւ համեստ վարքով փարի եւ մաքուր խորհուրդներով, խոսքով ու գործով ճշմարտախոս լամ եւ ուրիշին չվնասեմ իմ խոսքերովս, հավադարիմ եւ ժրաչան լամ բարդականություներուս գադարումին եւ մանավանդ այն թերին մեջ որդուն դգրինձի, թողարտար բարեմիտ իրավունքը սիրող եւ ողորմած լամ իմ բոլոր գործերուս մեջ եւ ընկերներուս հանդեպ իմ արարքներուս մեջ, մեծարող եւ հնազանդ լամ ծնողներուս եւ մեծերուս, բարի քաղցր եւ սիրալիր բոլոր մարդոց հանդեպ եւ պատրաստ լամ մարդոց ընելու այն, ինչ որ պիտի ուզեմ, որ ուրիշները ինձի ընեն, ամեն։ Բարի լույս, բարի արաբոտ, սիրելի քույրերը եւ եղբայրները, ողջունենք ձեզ Դեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցի եղբայրության հոգևոր ամբիոնին անուններով։ Եվ կպարավորենք իր սուրբ անունը, Փառք Աստծո, այս օրվան համարալ սիրելիներ, Փառք Աստծո, որ այսպես արդար եւ ճշմարիտ Աստված ունինք այս անարդար եւ խտրականությամբ լեցուն երկրի վրա, երբ ունինք թաժան եւ անկուտ քազան իշխանություններ, ղեկավարներ, որոնք գեղեկեն իրենց ժողովուրդները անարդարությամբ եւ խտրականությամբ, թող Աստված ողորմի բոլորի սիրելիներ եւ իր արդարության լույսը ձագեցնե մեր սրդերուն եւ մտքերուն մեջ, եւ ինք թող լա մեր արդարության հայր եւ առաջնորդը։ Այժմ պիտի շարունակենք ընթերցել հետևյալ խորակրովածը. Քերատասել Աստծո գամքին գադարումը, ով դեր որսիր ինձի, կու երգիրդ ու կու հայրենիքը տարցիր, ու կեզի պարիկ ընեմ, ձնընտոց 32:9, ըսիր ինձի։ Հագոբ իրազատ գամքով չեր հերացած միջակետքեն, Աստված ինք պատվիրած էր անհոր թարնալ իր հայրերուն երգիրը, եւ Հագոբ հնազանդած էր, Աստծո մարդը Աստծո գամքին հնազանդող մարդն է, գարելի չէ Աստծո մարդը ըլլալ առանց Աստծո գամքը գադարելու, մենք կգադարենք Աստծո գամքը, եթե չենք գադարեր, ինչու համար չենք գադարեր, քանի մեր գամքը գուզենք գադարել, մեր նմանին գամքը գուզենք գադարել, մեր քորձը չգործընցնելու համար մեր քորձադիրոջ գամքը գուզենք գադարել, մեր շային չվնասելու համար մեր քորձընկերոջ գամքը գուզենք գադարել, հարուստի մհաճությունը շահելու համար անոր գամքը գուզենք գադարել, գարժե ստեղծվածին սրդի փափակը գադարելու համար գոդրեր սիրդը ստեղծիչին, անդոն անաբադագան գորտորե մեզ սելով, մի լքեր Աստծո գամքը մարդոց գամքը գադարելու համար, գարժե անդեսել գամքը արարիչին մեր նման արարածիմ գամքը գադարելու համար, գրնանք Պողոս Արաքյալին նման ասել, Աստծո պետք է հնազանդիլ, քան թե մարդոց, Քործ Արաքելոց 5:29։ Ուրեմն որու գամքը պետք է գադարել, մեր թե Աստծո, մեր նմանին թե աննմանին։ Թող այս հատվածին շուրջ մտածենք սիրեներ, թե մենք որուն գամքը գադարենք մեր կյանքին արորյային ընթացքին մեջ։ Մեր մաղթանքն է, որ այսօր ելածեզի համար հեզասա հաջողակ եւ խաղաղ օրը, վստահությամբ, հավատքով եւ սիրով լեցուն, որով շատ է մեր շուրջ այնպեսի գերբարներ,
որոնք կարող են մեր դրամատուրգիան կանտել, մեզ վիրավորել, բայց մեկ բան լավ գիտնանք, որ դերը մեզի հետ է, մեր արդար Աստվածն է, ան է, որ պիտի հաջողության է մեր իրավունքներին փոխարենը, իրավազրկված մեր իրավունքներուն փոխարենը։ Թո Աստված բայե մեր բոլորը չարեն, փորձանքներեն, արգազներեն, եւ առողջություն բարգեւե մեր բոլոր հիվանդներուն, ուժ գարողություն աշխատողներուն եւ ծառայողներուն, բարի եւ խաղաղ ձեր բոլորին սիրելիներ։